Մենք գտնվում ենք Փարաքար համայնքի Բաղրամյան բնակավայրում։ Սուբվենցիոն ծրագրով այս համայնքում իրականացվել են բազմաթիվ աշխատանքներ՝ ասֆալտապատում, մանկապարտեզի վերանորոգում, ամբուլատորիայի վերանորոգում, դպրոցի վերանորոգում։ Ասֆալտապատման աշխատանքները շարունակվում են նաև համայնքի այլ փողոցներում։ Գյուղում կատարվող աշխատանքներից գոհ եք։ Շատ։ Կնշեք ոլորտները, որոնք ձեզ համար տեսանելի են։ Առաջինն էս, Ասֆալտը։ Ահա, էս դպրոցը, բուժարանը, էլ ինչ ասեմ։ Գոհ եք մի խոսքով։ Գոհ եմ, լրիվ գոհ եմ։ Իսկ ընդհանուր առմամբ համայնքապետի ներկայիս Լյուդվիգ Գյուլնազյանի աշխատանքից գոհ եք։ Որ ասեմ շատ-շատ երևի շատ-շատ գոհ եմ։ Այդ մարդից վատ բան չենք տեսնել, միշտ ինչ որ եկել է մեր շենքերի բոլորը փոշին մարդ էր խեղդում։ Այդ բանից հետո վերին ասֆալտն էլ լցեցին, վերին բան։ Այսինքն ուշադիր է համայնքի նկատմամբ։ Շատ։ Ես որ գոհ եմ, չգիտեմ։ Իսկ ամսի 30-ին իրեն կընտրեք։ 100%։ Եթե գոհ եմ, եթե բան չի, չասեմ, չի, կամ չի ոչ խաղացնեմ, 100% ընտրելու եմ։ Իսկ մյուս թեկնածուների մասին ինչ կասեք։ Ոչ մի բան չեմ կարող ասել, որտեվ չեմ էլ ճանաչում։ Քանի որ վերջի շրջանում է, հա, Գյուլնազարյանը ընտրվել որպես համայնքի ղեկավար, գոհ եք իր կատարած աշխատանքից։ Հա, շատ։ Իհարկե։ Ընտրություններին կընտրեք իրեն։ Հա, անպայման։ Մենք իրան էլ ընտրելու ենք։ Գոհ ենք։ Կնշեք մի քանի ոլորտ, որ տեսանելի է ձեզ համար։ Դե ասֆալտապատումը հիմնականում, լույսերը, որոշ պես չգիտեմ։ Համայնքում կատարվող աշխատանքներից գոհ եք։ Շատ։ Ինչ աշխատանքներ են, որոնք տեսանելի են։ Ասֆալտը։ Էլ։ Մենակ եթե երեքա որ ճանապարհը սարքել են, նորմալ գնում գալիս ենք։ Մանկապարտեզը։ Մանկապարտեզը հիանալի։ Նախկինում չի եղել, ոնց հասկացա։ Թե եղել է Եղել է, եղել է։ Հա, սա վերանորոգվել է։ Վերանորոգվել է, նորից բացվել է։ Գոհ եք։ Գոհ ենք, շատ գոհ ենք։ Թե անձնակազմից, ամեն ինչից։ Իսկ Լյուդվիգ Գյուլնազարյանի կատարած աշխատանքներից ընդհանուր առմով գոհ եք։ Գոհ ենք։ Ոչ մի բողոք։ Կատարվող աշխատանքների մասին ձեր կարծիքն եմ ուզում իմանալ համայնքում։ Շատ լավ է։ Կնշեք ոլորտները։ Օրինակ ասենք, տեսեք այս ասֆալտապատումը, մանկապարտեզի վերանորոգումն ու կարգավորումը, ամեն ինչ նորմալ է։ Մնում է որ մի քանի փողոց որ կարգավորեն, ավելի լավ կլինի։ Շատ լավ աշխատանքներ է իրականացվել, մենակ այն, որ ասֆալտապատվել է, դա հրաշալի է, որ կառուցվել է վերանորոգվել է ավելի ճիշտ, շատ լավ է։ Եթե սենց շարունակվի, կունենանք լավ առաջընթաց։ Արված աշխատանքը տեսանելի է։ Գոհ եք աշխատանքից։ Ինչ որ արվել է, մենք տեսնում ենք, նորմալ է, լավ աշխատանք է արվել։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։